Հարգելի ուղդիրներ, այս տեսանյութով կքննարկենք H2 պաշարիչների կողմնակի ազդեցությունը։ Ընդհանուր առմամբ այս դեղերն անվտանգ են, համարվում են ավելի անվտանգ, քան պրոտոնային բոմբի պաշարիչները։ Ընդհանուր առմամբ միայն 3-ից 5% հիվանդների մոտ են դիտվում կողմնակի ազդեցություններ, իսկ ծանր արտահայտված կողմնակի էֆեկտները նկատվում են ընդամենը 1% դեպքերում։ Առավել հաճախ նկատվում է գլխացավ 3-ից 5% հավանականությամբ, ավելի քիչ հավանականությամբ 1-ից 3%, փորլուծություն կամ փորկապություն, կարող են դիտվել նաև մկանային ցավեր, կան հետազոտություններ, որոնք փաստում են, որ ներերակային ներմուծումը կարող է առաջացնել կողմնորոշման խանգարում, ագիտացիա, հալյուցինացիա, հատկապես ծեր ու մեծահասակ հիվանդների մոտ, կամ այն հիվանդների, ովքեր ունեն երիկամների կամ լյարդի անբավարարություն։ Հնարավոր է դիտել նաև ալերգիկ ռեակցիաներ այն դեպքերում, երբ դեղանյութի նկատմամբ հիվանդի մոտ առկա է գերզգայնություն։ Վիտամին B12-ի ներծծման ընկճումը ևս հնարավոր է որոշ հիվանդների մոտ, չնայած որ գրականության հիմնական տվյալները նշում են, որ այդ ազդեցությունը կլինիկապես չի դրսևորվում։ H2 պաշարիչները թափանցում են ընկերքային պատնեշով։ Հղիներին անհրաժեշտ է նշանակել զգուշությամբ և պետք է ընտրել առավել անվտանգ H2 պաշարիչը։ Հղիների նշանակման սանդղակում պատկանում է B խմբի դեղերին, դա այն խումբն է, որին պատկանող դեղանյութերը կենդանիների վրա կատարած փորձերում ի հայտ չեն բերել որևէ կողմնակի ազդեցություն, քանի որ անցնում են նաև կրծքի կաթ, հակացուցվածը կերակրող մայրերին։ Ցիմետիդինը, ի տարբերություն մյուս H2 պաշարիչների, օժտված է հակաանդրոգենային հատկությամբ, կապվում է բջիջների ցիտոպլազմայի դեհիդրոտեստոստերոնի ընկալիչի հետ, դուրս մղելով նրան սեփական ընկալիչից, բարձրացնում է պլազմայի պրոլակտինի քանակությունը և ընկճում է էստրադիոլի քանակությունը լյարդում։ Արդյունքում երկարատև կիրառման ժամանակ և բարձր դեղաչափերից կարող է առաջանալ գինեկոմաստիա, իմպոտենցիա տղամարդկանց մոտ և գալակտորեա կամ կաթնարտադրություն կանանց մոտ։ Կողմնակի էֆեկտները վերանում են դեղերի դադարեցման ժամանակ։ Ցիմետիդինն ընդունակ է նաև ընկճել ցիտոքրոմ P450 ֆերմենտը լյարդում։ Այս հատկության շնորհիվ հիստամինային պաշարիչների համակցումը այնպիսի պրեպարատների հետ, որոնք կենսաձևափոխվում են P450-ի օգնությամբ, հանգեցնում են վերջիններիս ազդեցության երկարաձգման։ H2 պաշարիչների ֆարմակոկինետիկ փոխազդեցության վերաբերյալ առավել մանրամասն տեղեկատվություն կարող եք ստանալ դիտելով H2 պաշարիչների ֆարմակոկինետիկային վերաբերվող տեսանյութը։ Քանի որ պրեպարատները հիմնականում հեռանում են երիկամների միջոցով, ապա երիկամային անբավարարության ժամանակ անհրաժեշտ է կատարել դեղաչափի վերանայում։ Ներերակային երկարատև կիրառման դեպքում 5 օր և ավելի հնարավոր է ALT-ի բարձրացում արյան մեջ։ Սա վկայում է լյարդի վրա թունավոր ազդեցության մասին, ուստի ներերակային ներմուծման ժամանակ ցանկալի է հետևել ALT-ի քանակությանը կամ խտությանը արյան մեջ։